Քո անունը դսե աջիս առաջ։ Համեստ Կարագյուլեյան։ Համեստ ինչ ունեիր։ Ես չէի աղոթեր որ ականջս ամեն անգամին ցայն գհանի։ Զսանք հազիվ կբարգին բարձին գտնեմ երկար ցայն գելեմ միշտ։ Անցած շաբաթ ուրբաթ օրը որ արաբերենի բահուն էր Հազիվ սկսեցավ բահը իմ ականջս ասկոմս գրակ գելեր որ ասանք տակություն շատ տակություն գելեր որ բայց չէի անդրադառնալ որ դերը բուժում գներ որ շատ երկար ժամանակ մնաց եւ հետո երբ որ արցակվեցանք դուն քացինք տեսա որ ցայն չելեր որ ըսի ուրեմն այդ տակությունը որ եկավ դերը հոն ինձի բժշկեց Ամեն